Ողջույն բոլորին, ես Աննան եմ և դուք գտնվում եք իմ ալիքում։ Այսօր ես նկարելու եմ unboxing հոլովակ, որտեղ բացելու եմ Pathed Wildberries-ից։ Նախկինում դուք նմանատիպ հոլովակներ տեսել եք, սակայն ես նախկին բոլոր հոլովակներում բացել եմ հագուստի Pathed-ներ։ Այս անգամ ես կբացեմ կոսմետիկ պարագաների Pathed։ Եվ եթե հետաքրքրված եք նմանատիպ թեմաներով, ապա անպայման սեղմեք զանգակի և բաժանորդագրության կոճակները, որպեսզի հետագայում նման հոլովակները բաց չթողնեք։ Իսկ մենք անցանք վիդեոին։ Darling you Քանի որ ես պատվիրել եմ իրարի շատ տարբեր բաներ, այդ պատճառով մենք կբացենք տրամաբանական հաջորդականությամբ և կսկսենք վրցիններից։ Նշեմ, որ ես վրցինները միակ պարագաներն են, որոնք ես չեմ պատվիրել Wildberries-ից, այլ պատվիրել եմ AliExpress-ից բավականին մատչելի գնով, անպայման բոլոր պրոդուկտների հղումները կթողնեմ նկարագրության բաժնում։ Վրցիններն ունեն այս տեսքը, բնականաբար իրենք բնական մազիկներից չեն կազմված, այլ արհեստական, որովհետև շատ մատչելի էին, բայց կարծում եմ ինձ գոհացնեն, ասեմ, որ խենթանում եմ մարմարի դիզայնով ցանկացած պարագայի համար, անգամ հեռախոսից քեյսն էլ էս պահին չէ, այսինքն 2 տարի է այս մարմարե դիզայնով քեյսն է ու չեմ հանում։ Այս վրցիններն էլ իրենց էսթետիկայով ինձ կուրախացնեն, կարծում եմ, չգիտեմ որակը ինչպիսին կլինի, բայց այսօր մնացած պրոդուկտների միջոցով կփորձենք վրցինները նույնպես փորձարկել։ Քանի որ սկսեցինք վրցիններից, հաջորդը ես ձեզ ցույց կտամ այս սպոնջիկը, որը նույնպես այսօր կփորձարկենք։ Ինքը Wet n Wild ֆիրմայից է, ստանդարտ վարդագույն սպոնջիկների գույն ունի, ու նշեմ, որ օրինակ Wet n Wild Essence, չգիտեմ, Catrice, այս ֆիրմաները բոլորը Wildberries-ում ավելի մատչելի են, քան օրինակ հայկական կոսմետիկայի խանութներում, իհարկե բացառություններ կլինեն։ Հիմա բայց բացենք, տեսնենք ինչ տեսք ունի, ինչ փակություն ունի ու հետո արդեն կփորձարկենք։ Ունի այս տեսքը, իհարկե ես չեմ հասկանա ինչ որակ ունի մինչև չօգտագործեմ, բայց կասեմ, որ բավականին փափուկա ու փոքրիկա իմ սպասածից։ Ես ավելի մեծ էի պատկերացնում, տուփի վրա էլ էսպիսի քյութ նապաստակ կա նկարած, որ սպոնջիկը դնում ես, կարծես թե սպոնջիկի դեմքը լինի, հետաքրքիր եմ մտածել։ Եկանք հասանք պրայմերին, որը Maybelline ֆիրմայից է, նախկինում երբեք Maybelline-ի պրայմեր չեմ օգտագործել, բայց Maybelline-ից շատ պրոդուկտներ ունեմ, օրինակ շուրթերի բալզամ, կոնսիլեր ու նմանատիպ բաներ, այսպես կտրենք բացենք։ Ասեմ, որ ես նկարով իրեն շատ ավելի փոքրիկ եմ պատկերացրել, չնայած հիմա էլ մեծ չի, բայց նկարով ավելի փոքրիկ էր երևում։ Հիմա փորձենք բացել, տեսնենք ինքը ինչ տեքստուրա ունի։ Բավականին խիտ է, պրայմերն օգտագործում են տոնային քսուկից առաջ կամ ուղակի քսում են դեմքին, որպեսզի ծակոտիները փակվեն, լինում են պրայմերներ, որոնք իրենց մեջ ներառում են նաև արևապաշտպան քսուկներ։ Հիմա կսեմ, կարծես թե մատ ֆինիշ ունի ու բավականին լավ նստեց մաշկիս, դե իհարկե հետագայում օգտագործելիս ավելի լավ կհասկանամ, թե ինքը ինչ տիպի է ու արժի իրան օգտագործել, թե ոչ։ Քանի որ իմ մաշկը այդքան էլ պրոբլեմատիկ չի, հուսամ խնդիրներ չեն առաջանա ու նորմալ կօգտագործեմ։ Ճիշտ է, ես տոնային քսուկ չէի պատվիրել, բայց քանի որ պրայմերը կսեցինք, ինձ հետաքրքիր է, թե տոնայինը պրայմերի վրայից ոնց կնստի, դրա համար հիմա մի փոքր կսեմ ու հասկանամ, թե ինքը ընդհանրապես ինչ էֆեկտ է ունենում։ Ընդհանրապես պրայմեր ընտրելիս փորձեք ընտրել այնպիսին, որ իր մեջ կներառի արևապաշտպան քսուկ։ Եթե արևապաշտպան քսուկ առանձին քսում եք, ուրեմն կարա նաև չներառի, բայց ես շատ ժամանակ ալարում եմ ու գիտեմ, որ դա լավ չի, որովհետև արևապաշտպան քսուկը շատ-շատ կարևոր է մաշկի խնամքի համար։ Դրա համար ես միանգամից ընտրում եմ արևապաշտպան հատկություններով պրայմերներ։ Հաջորդիվ ես ձեզ ցույց կտամ Mistice-ի այս 3 մատիտները, հիմա համարները ասեմ 752, 781 ու 34։ Ես միշտ օգտագործել եմ 769 համարը, բայց այս անգամ մի քիչ ավելի մուգ երանգներ էի ուզում, որովհետև գիտեմ ինձ սազում է, չնայած ես հիմնականում կսում եմ շուրթերիս ուղակի բալզամ կամ գլոս, բայց հետաքրքիր է, որովհետև ես շատ եմ սիրում շպարվել ու տանել մեկ-մեկ տարբեր լուքեր եմ ստանում, բան ու տենց այս մատիտները ինձ գերեցին։ Հաջորդ product-ը այդ գլոսը Vivienne Sabo բրենդից։ Vivienne Sabo-ն իմ սիրելի բյուջետային բրենդն է, ինքը միշտ լավ ապրանքներ է թողարկում, բացի եսա կասեմ որից, որը չեմ հավանել, բայց միևնույն է, էլի պատվիրել եմ, որովհետև չգիտեմ։
Հիմա բացենք, տեսնենք, թե ինչ տեքստուրա ունի գլոսը, բայց իմ հիշելով ես չէի պատվիրել այս գույնը, այլ պատվիրել էի ավելի թափանցիկը, սպիտակը, բայց իրենք ինձ ուղարկել են վարդագույն երանգով ինչ-որ մի բան։ Հիմա ասեմ Wildberries-ի մինուսներից մեկը, իրենք ուղարկում են այն նմանատիպ պիտակներով, ու ես ահավոր շատ չեմ սիրում, երբ որ պիտակ է լինում կոսմետիկայի վրա, որովհետև երբ որ պոկում ես, մեկը հետքեր մնում են։ Ո, ինչ լավն է։ Ահ, փաստորեն վրձին է ծայրը, ոչ թե հիմնական գլոսների ծայրերից, չգիտեմ դրանց ոնց են ասում։ Բայց բավականին անուշաբույր է ու ոնց որ թե էֆեկտը լավն է, ես սիրում եմ գլոսներ, ու ոնց որ թե վարդագույն չի իր ֆինիշը, հենց թափանցիկա, ուղղակի ինքը այս սենց ներսից սենց վարդագույն էր երևում, բայց ֆինիշը կարևորը թափանցիկա ու ես հավանեցի, այս իմ ամենօրյա մեյքափ պրոդակտներից է լինելու անպայման։ Քանի որ խոսում ենք Vivienne Sabo-ից, անցնենք Vivienne Sabo-ի մյուս պրոդուկտներին, հիմա բացեմ ու ձեզ ցույց տամ։ Wildberries-ում ակցիայեր ու իրենք այսպես իրար հետ վաճառում էին հոնքերի ֆիքսատոր ու կարբարե թարթչանեշկը։ Այդ թարթչանեշկը ինձ համար ամենալավն է, որ ես երբևէ փորձել եմ, իհարկե բյուջետային տարբերակներից, բայց հիմա էլ օգտագործում եմ ու չի վերջացել։ Գիտեմ, որ լավն է, ուղղակի քանի որ ակցիայեր ես որոշեցի պատվիրել, ու մյուսը հոնքերի ֆիքսատորը, որը վատը չի իրականում, բայց կարար ինքը ավելի լավը լիներ, չգիտեմ, սկզբից լավն էր, իսկ հետո սկսեց այդքան էլ դուրս չգալ, բայց ամեն դեպքում, քանի որ պատվիրել եմ, կօգտագործեմ կամ կտամ քույրիկիս, ու հիմա ասեմ, որ նա էստեղ ամենավատը, որ տուփը բաց էր ու ոնց տեսնում եք, էստեղ անգամ էս կոճը կեղտոտված է, ու ես դրա համար կարող եմ հիմա գնամ եւ Wildberries-ում իրանց 4 աստղ դնեմ, ինչ չար եմ ես, բայց ամեն դեպքում ինձ հաճել, երբ որ ես վճարել եմ, բայց եկել է տուփը բաց։ Լավ չի։ Ձեզ ցույց տամ այս պրոդուկտը, որին երևի թե ամենաշատն եմ սպասել, ինքը հոնքերի օճառը։ Ես մտածված ֆիքսատորը չփորձեցի, որով փորձեմ հենց այս հոնքերի օճառով ֆիքսել։ Սա ինձ խորհուրդ է տվել մի շատ լավ դիմահարդար, ու դրա համար ես հիմա ասենց ոգևորված բացում եմ ու փորձեմ։ Ոյ, մկրատը մոտս ու ես ճղելով եմ բացում։ Այս տեսքն ունի։ Ու հետը նվեր են դրել այսպիսի տարա, որի մեջ կարելի է լցնել հեղուկ։ Մերսի, ուրախացնող էր։ Ես անկեղ չէի սպասում, որ մեջը կլինի նաև վրձին։ Ես պատրաստվում էի իմ նոր վրձինները փորձարկել, բայց շատ ավելի լավ, հիմա ուղղակի պետք է հասկանալ, թե ոնց է բացվում։ Ահա, այսպես է բացվում։ Թափանցիկա ու տպավորությունը, թե մեջը ոչինչ չկա, այսպես կա։ Հա, բանով ծածկածա, ոնց որ թե չէ։ Ուֆ, բան չեմ հասկանում։ Հիմա փորձենք, ընդհանրապես չգիտեմ սա ոնց են օգտագործում, կարծեմ պետք է անգամ այս թրջել նոր անել, բայց դե լավ, չունենք էստեղ ջուր։ Ես շատ հավանեցի, բավականին մաչելի էր, ու ինքը ինքան սիրուն է նստում հոնքերի վրա, ընդհանրապես անբնական ֆինիշ չունի, ու դա ամենակարևորն է ինձ համար մեյքափի մեջ, չունենալ անբնական տեսք, ու այն տգեղ փայլից էլ չունի, որը ունի Vivienne Sabo-ի ֆիքսատորը։ Հիմա ես էլի մտածում եմ, ինչի ես այդ ֆիքսատորը պատվիրեցի, բայց լավ պատվիրել վերջացրել եմ։ Արդեն, քանի որ ես շատ լավ քույրիկ եմ ու չեմ հավանել դա, կնվիրեմ իմ քույրիկին, քանի որ շատ լավն եմ եւ բարի։ Հասնելով իմ ամենասիրելի պահին, բացում ենք պալետկաները։ Առաջինը այդ կոնտուրինգի պալետկանը Revolution-ից, երկու հատ այսօր պալետկա եմ պատվիրել Revolution-ից, դուք կտեսնեք։ Ես վախենում էի գույների հարցում, որովհետև հիմնականում նկարով գույները շատ ուրիշ են երևում, իսկ երբ որ պատվիրում ես ու հասնում, ավելի ուրիշ են լինում, բայց փաստորեն այս անգամ շատ նորմալ է, ուղղակի պետք է հասկանալ, թե սա ոնց են բացում, այստեղ սկոչով կպցրած է։ Ինչ լավ է, որ սա էլ Vivienne Sabo-ի պես բացած չի, ես կհիասթափվեի Wildberries-ից վերջնական։ Այս տեսքն ունի, այստեղ bronzer-ն է, այստեղ highlighter-ն է, այստեղ blusher-ն է, ես blusher ունեմ առանձին Vivienne Sabo-ից, ինքը շատ լավն է, դրա համար չեմ կարծում, որ սա շատ կօգտագործեմ, հատկապես մի քիչ անդուր գույն է։ Հիմա վերջապես իմ նոր վրձինով ես կփորձեմ սա։ Գույնը սիրուն է, ուղղակի այսպես մի քիչ անհարմար է ինձ համար ճիշտ կսելը։ Այո, ես մատերով վանը ամեն ինչով եմ իմ կոնտուրինգը անում, սովորեք։ Ոնց որ բոլոր ոչ բյութի բլոգերներն են ասում, իհարկե ես բյութի բլոգեր չեմ, բայց այսպես են անում։ Այս էլ highlighter-ը կսելու համար նախատեսված վրձինը, ու հիմա փորձենք նաև highlighter-ը։
Հայլայթրը գնելիս պետք է ուշադրություն դարձնել փայլիկների խտությանը։ Ես սիրում եմ, որ շատ խիտ է լինում, երբ որ փայլիկները մեծ են լինում, ինքն ստինքյան բնական էֆեկտից զուր կա լինում, ու վատը չի։ Հասանք մյուսին, վայ սրան, ես ինչքան եմ սպասել, Բացենք։ Այո, Revolution-ի պալետկա էլի, ես պալետկաներ շատ-շատ եմ սիրում, չնայած որ կարամ ասեմ, շատ չեմ կսում, բայց սիրում եմ, էլի եմ ասում, երբ որ ես տանը մենակ եմ լինում, ես տարբեր լուքեր եմ իմ վրա փորձարկում, ու դրա համար բնականաբար ինձ պետք է պալետկա, իսկ իմ պալետկաները ես այդքան էլ չէի սիրում, ես ընդհանրապես մի քանի տարի է փնտրում եմ հենց դեղցի երանգներով պալետկա, ու չեմ գտնում, ու սենց պատվիրում եմ, միշտ մի երանգը դուրս չի գալիս, այն երանգը, որի համար պատվիրել է երի, այն չի լինում։ Վաու, շատ թույնա, խնդրում եմ ուղղակի նայել, ես պատվիրել եմ այս երանգի համար, էլի սպասելով, որ ինքը դեղցի է լինելու, այս երկու երանգների համար, բայց դե միջև կոպերիս վրա չլինի, չեմ հասկանա ինքը ինչ տեսք ունի, դրա համար հիմա կվերցնենք վրցիներից ստվերաներկի համար նախատեսված վրցինը ու կանենք, այս միջև այս վրցիները ես ամեն ինչ անում էի մատով, հիմա ես ուզում եմ մի քիչ ավելի ճիշտ սպարվել, դրա համար օգտվում եմ վրցիններից, սպոնջիկից, իսկ դրանից առաջ ես ոնց պատահեր։ Վերցնենք այս երանգը, ու բավականին խիտ է պիգմենտացիան, ես չէի սպասում։ Ես հենց առաջ օգտագործել եմ Vivian Savoy-ի պալետկաների հիմնականում, իմ ուզած էֆեկտը ստացվեց, ինչ թույնը, գոհեմ, շատ, մենակ ես երանգի համար ես կառնեի պալետկան, ու մնացին վերջին երկու պրոդուկտները, երկուսն էլ դիմափոշի են, լավ, հիմա ես պատմեմ, պատվիրել էի ես ես դիմափոշին, ու հետո էլի իմ սիրելի դիմահարդարն ինձ ասեց, որ Nixin-ը ավելի լավն է, Maybelline-ին պատվիրել էի, բայց որոշեցի Nixin-ն էլ պատվիրել ու երկուսն էլ փորձել, հիմա բայց սկսենք Maybelline-ի դիմափոշուց։ Դիմափոշի ես կյանքիս մեջ առաջի անգամ պետք է օգտագործեմ, երբ որ ես եմ ինքս ինձ սկսում, չեմ ունեցել, երբեք չեմ օգտվել, այն մյուս աչքիս տակն էլ կփորձենք Nixin-ը, իդեպ ամենաշատը իմ մոտ հենց աչքերիս տակն է փայլում, մեկ էլ ճակատիս այս հատվածը, ու երևի բոլորի մոտ, մնացած հատվածները չեն փայլում, այս մասը մի քիչ ավելի յուղոտ է իմ մաշկը, չնայած ես դիմափոշիներից բան չեմ հասկանում, բայց լավն է, որովհետև ինքը լավ մատվիացրեց, իսկ ինձ հենց դա էր պետք, հիմա փորձենք Nixin-ը, Nixi-ի համար ավելի անհամբեր եմ, այս էլ Nixin-ը, ինքը շատ ավելի փոքր չափս ունի, քան ես սպասում էի, բայց պետք է բացենք եւ հասկանանք ինչն ինչ ոց է, ուժս, այս սպիտակները խի են սենց, այ Wildberries, այս սրա համար ես էլ չեմ օգտվի, ու խի ասենց, կարան ուղակի ասենք տոպրակի վրա կպցնեն, խի հենց պրոդուկտը փչացնեն սենց, ուֆ, այս սպիտակաթը դիմափոշի չեմ հասկանում, աչքի սպիտակ են ուղարկեր, փոթված մեջը մի փոքր դիմափոշի է եղել, ինքը ավելի սպիտակ է, հիմա փորձենք նաև վրցինով իրան տարածել, միգուցե ավելի ճիշտ լինի հենց վրցինով, երկուսն էլ հավանեցի իրականում եւ Maybelline-ինը եւ Nixin-ը, գնային առումով իրանք շատ չեն տարբերվում, բայց կարամ ասեմ, որ Nixin-ը, քանի որ ինքը ավելի սպիտակոտ է, կարելի է ասել ավելի բաց հատվածներում, օրինակ աչքերի տակ, ճակատին, օրինակ այս հատվածում, իսկ մնացած հատվածներում կարելի է ասել Maybelline-ի դիմափոշին։ Այսքանն էր այսօրվա հոլովակը, եթե հավանեցիք անպայման սեղմեք բաժանորդագրվելու ու հավանելու կոճակներին, որպեսզի ես հասկանամ, որ սպասում եք հետագա նմանատիպ հոլովակներին։ Նաև ուզում եմ ասել, որ մյուս ամիս մենք միասին կբացենք Ipsy-ի առեղծվածային տուփերից մեկը, այնպես որ սեղմիր բաժանորդագրվելու կոճակին, որ այդ վիդեոն առաջինը հենց դու տեսնես, իսկ մենք կհանդիպենք շատ շուտով, հաջողություն։